Ինչ է զգում մարդը, երբ գիտակցում է, որ սրտի զարկը թուլանում է եւ ինքը հայտնվել է կյանքի ու մահվան խաչմերուկում։ Կարող լինել, օրինակ, գլխապտույտ եւ ցավոք նաև գիտակցության կորուստ։ Այսինքն էմոցիոնալ ինչ որ գիտակցական մակարդակի ինքը այդ պահին չի կարող հասնել, այսինքն զգալ, որ վերջ։ Կա կյանքի շարունակություն մահից հետո ձեր կարծիքով։ Միանշանակ կա կյանքի շարունակությունը եւ այդ միտքը եւս օգնում է հաղթելու մահը, հասկանալով, որ մեր հարազատներին մենք կարող ենք հանդիպել, եթե մենք կարողանանք մեր կյանքը ապրել ճիշտ, որպեսզի ունենանք այդ հնարավորությունը իրենց հետ հանդիպելու։ Ե՞րբ է մարդը հասկանում, որ ինքը հավերժ չէ։ Պետք է փորձենք ապրել ճիշտ, չվիրավորելով մեր մոտ հարազատներին, կամ եթե կա ինչ-որ խնդիր, որը պետք է բարձրաձայնել, բարձրաձայնել խելամիտ կերպով։ Բարությունը հենց այդ նաև այդ ժպիտն է եւ բարությանը երբեք ոչ ոք չի կարողանում հաղթել։ Մենք հանգիստ ենք մեր խղճի առաջ, որովհետեւ որևէ սխալ բան մեր պատկերացմամբ չենք արել։